Tag war ein Goloris Overturn, Series Corner. Össel kaum ein Tank hinein, Hello in Now. Forcen Golden Vegan. Gold. Who is that? It's a Brazilian army. I'm Baldemir Hapeli. What's in Greek army? Ballus, Narita. Gannats. Shifting Kano. Давай. Давай. Ayo! Where's the man? Mink. The Zeds. Արի գեթե կարա սավեն վիդյան, տարածի Հողտան I get this place is not lose it. Yes, I can stream it all. See, the tank is home, but you guys can't. Abris. I'm not.
Alo. Video stream եմ անում. Ուրիշ եթեր. Արա լսի, մենակ Base Pro-ի մայս կարտեն։ Ինչ է։ Ես հիլոնի կարտեն ու մենակ դմը է։ Հաբար։ Լոբիս պեկ ու չկա։ Ստրիմ եմ անում, ա։ Հանի կետ ասատրոս ընդրում Եկա ես եկա գոր բարև, դարև բարև Կարմիր արև, կանաշ տերև Կոպոք սմիտա Հանի նամի կմտա Սում մտա, ամես դի կետ ասապեց մուկտամ Կվեցի Ամեն եթե կարա սկրիմենա տարածի թորս շատ անակ Չարու թարդանություն ուկ Չենք այն տրում ես ես մարջում Ապուշան, սեր կարանք է Ես եմ լայնք ոչ կավ Վիլո մարդ պատի լայկ դիր, բարյան օտագրվիլ Կան Մեկը լասամի է Պրիմիետ Привет! Пока! Адрес. Привет, Ох! Hello, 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 Модер Честали, модер и короче, кармен, я тебе лишь когда. Там, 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 Golf is hier weer mooi. Mia chut ganche khawar janari arans kes vesho shpari Mia chut ganche khawar janari arans vidoch leni Ναι, είμαστε αρπί και να χαμώ. Μια τσούτκαν τσέ πιλό τζανάρι Αρασκές μου φουακά όπως πω ξύ πάρι Δαν, δα, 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 Հալո բոտում Արմե, եթե միատ չատում ես էլ միատ պլուստիր Պլուստիկի ռեբյատա Ահա Բոտ, ազիվ միատ գոտ Արմե, եթե ստես միատ պլուստիր Mia chod ganche bilo jari arans kes vokhok shifari Ահա Ակե չուտ կանչենք բիլու ճանարի
Առանց քեզ մենք ամբողջ օրը չի կարի։ Մի հատ շուտ կանչեք վիլով դու արի։ Ապեր հելոյին կարտախի չկա բոբշը։ Մոս չկարը կա։ Տարին է, այ ես հետի նկատ է չունամ։ Այդ հետ է։ Գոլդ էլ յարը դսեց։ Դոշկեն ու դարա, դոշկեն չկա։ Ենն ա դոշկեն։ Սեսակ նարը է թապատարը։ Արա, արա, բումբա, բումբա։ Օ, Վիլա վերջանակը երբ ես երկես ինձ։ Ավայի, այո, դեզ է, կերա, որ մենք ինձ ես պասում գորը ինձ։ Կերա, դես պասը գալս եմ ձերտում։ Հա։ Դես պասը գալս եմ ձերտում։ Է։ Ինհա չուտ կանչը կավոր ճնարի, առանց քեզ ոչ ոք չի պարի։ Մի հատ շուտ կանչեք վիլո դուարի։ Վիլո քեզ է տավլեն։ Գոլդ է, դսեց, էտի գոլդ, գոլդ։ Վիլո քեզ է տավլեն։ Գորը էլի գոլդ ա գոլդ։ Այդ է հինգից ա, երևի։ Վիլո քեզ է, հինգես շապ է, երեկ էքս ա։ Լավ էտ մեն բան։ Նա մերկու էքս։ Վիլո քեզ է տավլեն մի մարսանիքի խավորը։ $100 արնոս դերեք անս կշպրտես։ Չո գոս ասկե ալվես 10 դրամանոս դերը շպրտես ուշի։ Չես կա պատկերաստում։ Ես են չեմ կարը պատկերաստում։ Արա ինյանք էլի կարա ես կու արա էլ եմ ես։ Տարածեք ժողովուրդ, այո այո տարածեք, որտեղ տելան քանի հոգի կուգա։ Կուգա կերթա կուգա կերթա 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 կուգա կուգա։ Միանում բանաս չերեք։ Գոլ պլիզ։ Ստե մեկը գրելա գոլ պլիզ։ Պլիզ պլիզ պլիզ։ Տակ դա գրել պլիզ պրիվետ գոլի։ Արա այ անոս։ Արա այս բեգեմոնտ եկավ վրես։ Պիլասոս է լն այս։ Պիլասոս է։ Traffic noise. Այդ մարշալը։ Իխտի ծանր։ Ալես պասը կեն կաշվով։ Նայ համբալի։ Արե բարե սով է նարը չեն թողի չեմ։ Ալո։ Ըմ։ Ինչ հելա։ Ամբարները դեմը ստորմուզ այդ ա։ Դեմը տորմուզ արի։ Բա երբ են գազ տվել կովը։ Հագին։ Բա գազը երբ են տվել։ Մի էլ չուտ գնչե կանոր ճանարի, առանց քեզ մենք ավոշով չի տարի։ Անգես տեմ մնալու եմ կանչուտ տեղա։ Գոլ, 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 չես ատոշտը, կպի։ Եկը կաշ եմ արա, նայ գոլ դուտելը որն արա, արա գուչի որ։ Այլ չես երևակայի։ Գրաս ուտը։ Դեկ է, դավայ։ Ոտը չից։ Մենա չես տիկը։ Ասում է չի կցում արաս, այշը տես կպրծանին նոր կկցի, այնը կցի։
Why Chris Mighty Gajiga? Maar wat dan? Wat dan er gaf hem een ander is dat Mighty Knetter. Amba nere khapet ara. Ara. Amet tunelen kufurchigor. Arji arji. Arrest, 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 Te cose certe sonem tam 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 BB cheater arres arres tam sharres BB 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 so BB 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 pam Para, mis chicos. Vilo, I love it, dude. Arre, just to tell some kids, I love it, dude. Now, like, me, I think Vilo, I brought a vata can hane, lingue. Vilo, I can tense us. Dum, da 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 da. Abo, abo, abo. Ja, als je niet naar een gepin, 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 Rato Ara Xing Rato Ara Xing Rato Ara Xing Ах, я зеро. Рейсами устройства у нас нет. Ах, ты мог что-то умереть. Я не чай греет. Ах, ты अरे सेलो की कार पे क्या क्या शूटिंग दिस डॉन ऑनलाइन हां कहां है बम बाबा बम यहां मत रख लियाच आप के आर्मी आना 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 स्किल टॉन La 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 la. Inch your for Armenia. Joker. Gold. Text. And on. Dark. Epic. Gold. Bye-bye.
Ena, deve kita. Tu. Roger. PP. Toch gepinkeerd glas in me. Hello, gepes. Al de heat. Ayo. Umale, umale, umale. Every to you. Давай. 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 Давай, кастер. Ара. Мена кена синчега. Чем кара атакан дна горе таган га каза синтуну. Каза синтуну мизди чатун. Меса масе урен дуди. Eligol. Fai kutti da statikat. Вот е бибиксар. Те спа. На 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 Villa Real aper. Ya una Villico ya, pachan karta taspen. Dan. Victoria. Aper. Sí. Red. Premasao. Kita motor kedam. Друг ту год моде он жив. Рэд рэд ноем. Вау, мы лекаем кахай тим даш тума. Вай, кахала. Опа. Ура. Чка. Сарти сэрэ катам че смена кохти сули. Гром фитер. Рады ми кахали. Ma jestem M Anu Nikas Kanalis Villa Kilikia Kilikia Kanalis Anu Villa Kuta Inch Barev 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 Это карат важен, но что гарби лайк диш. And the king. О-хо-хо, биби читер. Данум мэнк, вот э... Ара вон сэш. Вот э... Биби... Ксан. Да, генат. Айо, жало пахар гинг. Ari also in Motosari, come on, callers. Opa. Muchuka. I love it, don't. I love it. Мама! Апер чи на харашин. Игрок не аса. Баре. О, норай маликум бажна нурта гарвек. Лайкер дирек. Subscribe. Вот танга хаун характер утакин хаун кирарет.
Ունենք քանի օքյա մեզի դիտում։ Ունենք 14 բաժանով, 4 օքի մեր է տա, 5 հատ լայք, մերացի շատ։ Հելո։ Ես 4 կուբ եմ, ես է 3 կուբ անոցում եմ։ Բայց սա մտնելու եմ փոքր սայթեր ես, չէ, փոքր սայթով պահան։ Hello, Malmo. Hello, hello. Yes. Եթե կարաք սթրիմը տարածեք շոր։ Քան շատ եղան։ Օ, մեր հետ մի աչատում պլյուս դրեք, էլի ժո։ Օ, մեր հետ մի աչատում պլյուս։ Okay, I'm Mr. Arsen, I'll make you look at that. So? Marshall. Մտենք փոքր սայթ։ Ես ունես կգրեք կայնեք։ Ունես ձեզա փոքրիս։ Ոնց է։ Սա մտնեմ նայ մաս։ Այ այս է։ Ta sama tu mai de ma scare tot cum ca ni po. Tu ne sa că tu ne mai. Tu bas. Tu bați. R P S O. Toi. Tu. Și ciao, și ciao. Toy moon ten banda mod lien lads. Eh? Ah yes, abe. Sa se drugne tam tkhne. Ալո, ախեր անջատը։ Ալո, գնացել է հաց ուտել, հենց եկա զանգիր։
Նոր գրիմ անունը ասա։ Ох. Տոյի։ Արա դե որ դե բացվածն եմ մտնում դրսմատումը։ Դու սայթով եմ մտա ասա ինչ մտնում։ Անգե դինե դզում է լոյնի վախնալ դինեը։ I am this golden snow. Мерольги шерер на стотинг пустой. Ինչքան կրիստալ ունես? 13000 փոքր էլ փոքր։ Արա մտարելի մուն։ Արցան։ Որս աշխարհում բայց մարդկա որ չի ճակում այն չի խոսում։ Գրել եմ անունդ ոնց է YouTube-ով ասում ախի։ Խրոժանը չին կազմակերպում մտնենք օրա։ Արսեն պրիվետ։ Ես աստանցի ախրջել ուժը կայնի մտնում է։ Արա բարամը կազմակերպի մտնում։ Արա ապեր խոր չեմ տա մտնես, ոչ 5x-ա, ոչ 0x-ա։ Արա զատը կայպա։ Ինչն է կայպ, չես ուզում։ Այն մարդում խաղմա։ Ժամալը մեջ նա այլ։ Արի մելոր, աղջիկ ես դու։ Չէ։ Նայի, ձարիք դեր։ Ape, pastih minon, dane la ape. Robi faunes banov. Multiko. Marayo. Ayo. Mati marrem ban ba, tsani khrevoje bat tsis chat matnay. Sai chatunes banar unes bas. Ara Robi pa. Atunam. Աբոր չունեք ես եմ եղ աբոր չունեք Նավ է, հատ է ես եմ եղ Եթանք խոսկի խրը վեր է աղպեր Արա լավ է։ Շուտ հալտեսի։ Վիլա։ Մտինի։ Ասարան ես մնա։ Սիտո։ Նա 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 ինդես սպասիտո։ Անգետեր երկի դացի կամ երկչուհի։ Երկչուհի դառնալ ապեր։ Որտեղ քեզ ծարա։ Հա, որ լցվեց ակեր։ Բայց ի՞նչ է այնը։ Օ՜, ի՞նչ է դա ասում։ Չունի նոբի։ Բունա։ Նա ապեր, Վիլյա, Կելիկյա։ Ամուր ասում է հատու հարկի մամու այդ ինչի չյո նորդի ու հարկի ասում է։ Միստո,
Սամ մետո մենք բան խաղան կապեր Հոզեց, վլադը մտավ սկայ Նարավելալա ինտես սպասիտո Դե սպասիտո Նարավելալա ինտես սպասիտո Համարավա Աստիկ մեն են գնաս բան Հաբե Մինաս մինաս Ահա Ջաման ինք չեմ կո Արես ջամա Նա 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 Չես Համապ Ինչ վլադ արա, ինչ վլադ, ինչ վլադ Վլադիկ ճա Ալո Վլադ Ես ատ կպելա Վլադը սաղա պավշը Վլադ Արա վլադ Հոսա ծոր Վլադ վլադ Choco choco chocolata mami Այս տոմա խփում ծո Վլադը ծո ինքը խփին նրա Աբասա վլադը չի Վլադը չի Արա խենք արա խեի գրու ցի ցի Վլադը ցի Մա Սա Սփանացի դիլո փարա Արա մերնիա Վիլո Վլադը ցի Արենգել կանի մուրկանը փոխը մարդը Սպասիտո նանանանան այն դեսպասիտո Հատա ինչ պա, բուլա, բուլա Բուլա, բուլա, բուլա Ինչ ենք դնում, գրոմ ենք դնում, դնում ենք ու գորեն Իզի դա քեզ նապաղի չխողա սարայի կեզ նսը մարա Մորդը մարա պճար պճար կանը մարա արայ Վլադ աշկի կնասել ա պեջենի ծախել ուխը Արան արայ ճախ ես իձի խպում բեղ կմարա Ահա Սոյ դա Ինչ է Սաբյան, մեր ադեմ բեր գլուխը տպակեմ Վայք է, իլը մոտս կախեքը Հպեցիք ես Ուժեց Դե սպասիտո, նարարարային դե սպասիտո Vai, pachorra, pachorra, ani nis.
Aber jetzt bin ich hin. Ja, für mehr. Una gran chavo vele hinko, vele kani, vimo eses. Chara chorsa. Gol, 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 gol! Ozzy! Dismaj! Ej, bane. Si to. Na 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 in despacito, enzi drug šesto vedura. Mezi tohle čorsku bov, niko kupčka. Despacito, na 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 in despacito. Pare, pare, miške samare, vieres. Ara, ara, stelej, kotot. Sadki, sadki, abres. Alayar, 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 alayar. Erika, alayar, kanches. Apele, so in ceto jeste cenu me, mare, si su tuta dašte, vinger. Hoski, hasin, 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 Hey. Portovik mega. Aj ja se mara. Dobre. Kako spaneci? Utoj. Aj. Pa ne, Oh, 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 na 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 despacito. Despacito. Na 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 despacito. Ale, konkurs. Pokrež, kež, vež, plus. Nemám čatom plus, no dneska to není nic. Halloween. Na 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 na. Jestem Kazmir, skoro tu. La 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 Ono što, a ba smo sinke kubika. Čor skuba, inzi druge staven. Na sin kuba. Ko druge na tunele. Ali ja sam mora. Sadki, sadki, sadki. A pres, aj kvara. Kaj nekaj zigrača me zdaš dohala to s festo. Druga te paga, da. Idem. Bez vas. Ne? It budis hi hit e. Ah, kaj isti ja mam to tenki hala se čkarčan čudizic. Čudiznjak arčan čudiznjak. Kara lave, gol di peli hami. Ham pas strike. Meta. Ape tel pane ni mat mia sa kali su is bana hai mas kaun mat na lupa ya. Etta na lisi trike. De spa si to. Sorry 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 si to. De spa. Oh, schön, dass du streamst. Kann nicht. Das ist schon. Fahre ich geschehen. Bologna.